իրանջան հիշում եմ տարիներ առաջ մեր բասկետբոլի խաղի ժամանակ հայտնվեց իր առաջի անգամ ու իմ տեսած առաջին սփյուռքայի բասկետբոլիստն էր ու մետ որ բասկետբոլ ենք խաղում ու տարիներ հետո իմացա որ գործարար ես ու Հայաստանում արտադրություն է ստեղծել շոկոլադի հիմա գտնվում ենք ձեր գործարանում Կուզեմ մի քիչ խոսենք ձեր բիզնեսից, արտադրությունից, բայց կուզեմ ամենը սկսենք նրանից, որ ասես, որն է քո նպատակը։ Որտեվ հաջողության հասնել առանց նպատակի գրեթե հնարավոր չէ մեծ նպատակների։ Դրա համար կուզեմ ասես, որոնք են քո նպատակները։ Բարի եկել մեր գործարան նախ Լավ, բասկետբոլի մասին խոսացեք, ինչի՞ մա չի անդրադարձել այս թեմայով, բայց ես վերջին 10 տարվա մեջ նկատել եմ, որ այդ շատ բասկետբոլ խաղալը երդասարտ ժամանակ հաջողության օղակներից մեկն է այսօր, ինչի՞, որովհետև թիմային խաղում, որ խաղում ես, շատ քեզ դաստիարակում է կյանքում, որովհետև թիմայինի մեջ նայում ես, որ նախջի ժամուն կաս մարզումներին, խաղերի ժամանակ ճիշտ ժամին լինես, կոնկուրենսը նայես ոնց է աշխատում, որ քո դեղը վերցնեն քո խաղալու ժամանակ, քեզ փոխարինեն, չփոխարինեն, մարզիչին լսես, անարդար թադավորները լինեն, դու ոնց պիտի անես, մի խաղը բարդվում ես մի օր, երկու օր հետո, այդ նույն խումբի դեմ հաղթում ես, այդ բոլորը կյանքի ուսուցում է, որը չես նկատում դու փոքր ժամանակ, բայց որ լավ ես անում այդ ամեն ինչը սպորտի ժամանակ, հետո լրիվ գործի ժամանակ զգում ես այդ ամեն ինչը, եւ ցանկը քեզ տանում է ոնց որ խաղ լինի ու դու իմանաս որ ամեն վարգյան պետք է պայքարես, որ հաղթես, ճիշտ սպորտիվ ես։ Այդ նույն բանն էլ ստեղ էր Հայաստան գալով, ես նախ բասկետբոլ եմ խաղում ինչու մինչև այսօր, որովհետեւ ինձ ուրախություն է տալիս։ Ու մենք պետք է իմանանք մեր կյանքում, որ եթե աշխատում ենք, պետք է նաև ուրախանանք։ Ոչ միայն աշխատենք, աշխատենք, թողենք մի օր կամ մի արձակուրդ, որ գնաս ուրախանաս։ Պետք է ամեն օր այդ լիցքավորումը ստանաս քո գործից հետո ինչ-որ մի բանից։ Ու դա նաև գալիս է հաջողության մեջ, ասում ես, որ եթե ուրախ եմ, ուրեմն ստեղծագործում եմ, ճիշտ եմ որոշում, մարդկանց հուշում եմ, որ դուք էլ եղեք ուրախ, եթե ուրախ են մարդիկ գնումներ են անում, եթե ուրախ են մարդիկ լավ են աշխատում, այդ բոլորը իրար հետ համընկած է։ Ես գիտեմ, որ շատ երկրներ ես եղել, կրթությունը ստացել ես Եվրոպայում, հետո շատ ճանապարհորդել ես գործի բերմով, այ կուզեմ այդ աշխատանքային փորձդ ասես, ինչով է տարբերվում, ինչ լավ կողմեր կան, որ արժի մենք հզորացնենք մեր տնտեսությունը դրանք կիրառելով եւ ինչ դրական կողմեր կան Հայաստանում բայց հարցս է կուզեմ մի քիչ ավելի բարդացնեմ քո համար որովհետեւ շատերը վերադառնում են հիմնականում Երևանում են գործունեություն ծավալում բայց դու ինչի հայրենադարձ ես եղել եւ հիմա բիզնեսը հիմնել ես աշտարակում Այդ ուզեմ հասկանամ այս այդ ամեն ինչ այդ անցած ճանապարհը ու վեր հիմա եկել ես աշտարակում ես ինչով է դա պայմանավորված ու որոնք են դրական կողմերը այս ամեն ինչի բայց ուզեմ անպայման բացասականացնել ոչ թե բացասական այլ այն կետերի մասին խոսենք որոնք կարելի է շտկել որ այլ ավելի արդյունավետ լինենք միանշանակ դեսեք ես որ ուսումը ստացա ու հետո աշխատեցի ինչ-որ գազմագերբության մեջ Ավստրիայում, որը ինձ շատ ճամփորդել էին տալիս, որովհետև մենք որակի ստուգող էի իրենց աբրանքի, ու այդ շատ ճամփորդության մեջ բավականին բաներ սովորեցի տարբեր ազգերի, տարբեր ժողովուրդներից, ու նաև զգացի, որ մայրաքաղաքում նաև ապրելը այդքան հաճելի չի, ու աշխատել ամենայն թեպս, որովհետև շատ դեղեր գա, որ քյուղերում էի գնում ստուգում այդ գործարանները, զգում էի ինչքան հանգիստ են, ինչքան ավելի քիչ ստրեսի մեջ են, ու դա ինձ հուշեց, ինձ թվում է դարիքով մարդիկ սկսում են այդ ցիրել, ճիշտ է, սկիզբը շատ աշխուժ ես լինում որպես երիտասարդ, ուզում ես միշտ մայրաքաղաքում լինես, բայց որ զգում ես, որ գործը ավելի հանգիստ
ընդածկելու համար Գալիլեա քաղաքից մի քիչ դուրս գալ, որտեղ փնություն կա։ Այդ բոլորը գիտենք, որ փնությունից ներշնչում են, որ աշտարակը փնության մեջ իսկապես նստած քաղաք, նաև մասիսարը, արակածները, արալերը բոլորը երևում են միտեղից, ես այդ դրանով էի նախ ներշնչված 17 տարի առաջ, որ եկանք այդտեղ, ու որոշեցինք, որ մոդիկ մայրաքաղաքից, բայց նաև փնության քրգում լինի կորձը, որ ստրեսը ավելի քիչ լինի։ Բայց նաև Ավստրիայում սովորել եմ բավական բաներ, տրագան բաներ, ժողովրդից, չեմ ասում քրկերից, բայց նաև ժողովրդից, որ օրը սկսում ենք մենք շատ շուտ այդ քաղաքում, որ հիմա գարա հանքիստ մարդիկ ժամը 10-ին սկսեն իրենց գործը, մենք 7-ից նստում ենք մեր աշխատասեղանների վրա, ժամը 9-ին նույնիսկ ընդմիջում ենք անում, ու ընդեղ սովորեցի նաև, որ մարդիկ քիդեն, լավ քիդակցում են, որ առավոտվա այդ առաջին 5-6 ժամը ամենաարդյունավետ ժամն է ցանկացած մարդու, ու դա նաև ապացուցված է բժշկականորեն, որ մարդիկ ամենամեծ քիդելիքներն ու քաղապարները ծնվում են այդ ժամերին։ Իսկ կարողացել եք ձեր գործարանում այդ պրոցեսը ինչ-որ ձևի շտկել, որովհետև մեր ոլորտում աշխատակիցները լավ ուշ են գալիս գործերը, ծրագրավորողները եւ տեխնոլոգիական ոլորտում այդպես է։ Միանշանակ ինձ թվում է գործարան չի գիտեմ մեր մարզում, որ ժամը 8-ին սկսում է գործի, 8:00-ը։ Դուք 8-ին եք սկսում։ 8-ին է սկսում, բայց նաև ավարտում ենք ավելի վաղ, ժամը 5-ին ենք ավարտում, ու գանայք, որը մեծ մասը գանայք են, գնում են իրենց գնումներն են անում, իրենց նույնիսկ այցելությունը, եթե ուզում են անեն, որով առավոտվա այդ մի ժամը շատ մեծ դարբերություն չի անի, բայց ժամը 5-ին դուրս գալը գործից շատ ավելի էֆեկտիվ է։ Դրան ինչն էր պատճառը, որ եվրոպական կյանքը եւ այդ ճանապարհորդությունները, որը շատերին թվում է, որ շատ լավ է, բայց բիզնեսմենները գիտեն, թե ինչքան դժվար է դա։ Բայց այդ ամենը, այդ հնարավորությունները թողել ես եւ վերադարձել ես Հայաստան։ Գիտեք, կյանքը մեկ-մեկ քեզ սովորացնում է բաներ, բայց դու պիտի նկատես, որ այդ անդրադառնաս այդ բաներին։ Ու ես ամենամեծ հարվածը, որ ստացա իմ կյանքում, ասենք, եւ որ հերույի էի ու աշխատում էի բիզնեսների մեջ, ու հայրիկս հիվանդ էր Լիբանանում այն ժամանակ, ու ինձ չէին ասում, ու ես ինչ-որ չինական քյուղում էի ինչ-որ մի քանի օրով, ոնտեղ փորձեցի այդ քիշերը հյուրանոցից զանգել, չստացվեց, ոնտեղ իմ մեջ շատ մեծ, ասենք, գրակ արտնացավ, վիշապ արտնացավ, որ դու ինչ ես անում, հայրդ որ քեզ այդքան բահել է ու այդքան քեզ սովորացրել է, հիվանդը դու եկել ես քո մի քանի գոբեկ ավել աշխատելու համար, կամ թեկուզ ուրիշ բանի համար, փորձառություն ձեռք բերելու համար, այնտեղ աստված երևի վերևից արթնացնեց ինձ, ու ասացի, որ այլևս վերջ, միանում եմ ընտանիքին, ինչ ուզում ա թող լինի, ես էլ կանեմ իմ քորձը իմ ձևով, այս բոլոր ճամփորդությունները, փորձառությունը իր հերթին, հերիքա ու վերադարձա, ցավոք մահացավ հայրիկս, բայց այդ ամեն չարելիքի մեջ բարիկ կա, այդ էլ իմ բարիկն էր, որ ես անդրադարձա, որ կյանքը միան այդ բիզնեսն ու թռնելն ու դիտղոսները չեն, կյանքը նաև ընտանիքն է ու իրար հետ կիսվելն այդ ուրախությունն ու դժվարությունները։ Ինչ կարևոր երևույթներ ես տեսնում Հայաստանում բիզնես անելու մեջ, ինչ դրական կողմեր կան, որ հայրը տարբերվում են հենց որ դրանով, ինչա հնարավոր ավել ստեղծել Հայաստանում, եթե կարող ես ինչ-որ մտքեր։ Իսկապես, գիտեք, Հայաստանի տրական կողմը այն է, որ մենք շոկոլատի բիզնեսով սկսանք, որով հայաստանցիները շատ են սիրում շոկոլադ։ Ես որ առաջին տարիները եկանք, սկիզբը փաթեթավորման բիզնես էինք բացել, որպես մեր ընտանեկան բիզնեսը տեղափոխեցինք, բայց զգացինք, որ այդքան չի աշխատում, բայց այդ 2 տարին, որ ես հիմնականում մնացի Հայաստանում, սկսում ես ուսումնասիրել շուգան, մարդկանց, որը չի ճանաչում, մենք հայրենաթար չենք եղել 40-ականներին, նոր ենք եկել,
ու զգացի որ ինչքան մարդիկ Հայաստանում շոկոլադ են նվիրում ուղությունները մեր մոտ չկա դենս բան ոչ Ավստրիայում ոչ Լիբանանում որ ամեն արիթի պետք է ինչ-որ շոկոլադի դուպ գնա ինչ-որ դեղ ու դա նայելով ես ասացի որ ուրեմն փաթեթավորում ու որակյալ շոկոլադ ու նպատակ ունենալով այսինքն նվերային շոկոլադ քաղապարը չկար Եթե շոկոլադը երուզում գնում էր խանութ, ասում էր ես ինչ դու պդվեք գնամ, բայց նպատակով այդ շոկոլադը վերցնել վրան ինչ-որ քրությամբ, հումորային, ինչ-որ մի բան լինի, որ դու ավելի ուրախացնես քո թիմացին, ու դա շատ կարևոր էր, որովհետև ուզեցանք մենք առաջին օրվանից ստեղծել շոկոլադ, որը նաև ունի մեջը էմոցիա։ Այդ էմոցիան մարդկանց ուրախացնելու այդ բահը շատ կարևոր էր, որովհետև եթե ուրախանում է մարդը, մի դվողն էլ է ուրախանում, ու այդ մթնոլորտի մեջ քո բրենդի անունը ավելի է լուսավոր դառնում։ Իդեպ բացի Հայաստանից իմացա, որ արտահանումել եք եւ Միացյալ Նահանգներում ունեք վաճառքներ, բացի Միացյալ Նահանգներից էլ որտեղ եք վաճառում։ Բացի Միացյալ Նահանգներից էլ որ ոչ մի դեղ, որով հանում Ռուսաստանում ուզեցանք սկսել, բայց ես ռուբլի դադանումը սկսեց, պլուս Եվրոպայում դեռ չենք թիմել, բայց մենք մեր կարողությունները ավելացնելուց հետո էինք, որ Ամերիկա գնացել, որովհետև քայլերով պետք է գնաս, եթե գնում ես մի դեղ, որը շատ պետք է վաճարես, չի պիտի զիջի քո ներգաշուգան Հայաստանում։ Ու երբ մի քիչ հզորացրեցինք մեր կարողությունները, գնացինք Ամերիկա, որով Ամերիկայից ամենաշատ մահանջկներ գալիս համացանցով, բոլորը ասում են ինչու չկա Ամերիկա ու դրանով մեզ հուշեց, որ մենք Ամերիկա պետք է անպայման արկա լինենք։ Covid-ը եկավ, խանութ բացելու բահը դուրս եկավ, որովհետև չգիտենք երբ է բացվում այդ մոլերը կամ խանութները։ Գնացինք online դարբերակով Ամերիկայում, մենք հիմա 2 տարի է online-ով բավականին գոհ ենք արդյունքներից, քայլ-քայլ առաջ ենք գնում։ Ճիշտ շատերը չգիտեն, բայց քիչ-քիչ ավելի է շատանում մարդկանց բադվերները online-ով ու գոհ ենք այդ բաներից, արդյունքներից ու նաև հիմա Ռուսաստանից նաև գալիս է ինչ-որ առաջարկներ, որը ուսումնասիրում ենք, ինձ թվում է 2023-ին նաև գունենանք մի գետ կոներ Ռուսաստանում։ Վերջին 2 տարվա մեջ այս թահլիճը, որ մենք նստել ենք մեջը, շատ կարևոր գործիք էր մեր համար, որը գիտեինք, որ պիտի մեզ առաջ տանի։ Շոկոլադի պատմությունն ենք պատմում համաշխարհային տուրիստներին եւ այցելուներին մեզ աշտարակում։ Մարդիկ, որ գալիս են այստեղ, մենք չենք ակնկալում վաճառք կամ ինչ-որ ուրիշ բան, ակնկալում ենք, որ իրենք ճանոթանան մեր գործարանի մակրության եւ որակի ու նաև ճանոթանան նաև մեր բրենդին ու եթե հետո իրենք ցանկություն ունենան, իրենց գնումները գադարեն հետո։ Այդ շատ մեծ գործիք էր, որով հազարավոր այցելուներ ունեցան այս 2 տարվա մեջ ու ճիշտ մեր ծրագիրը աշխատեց ու այդ մարքեթինգային նվաճումը ունեցանք հենց այս տահլիճի շնորհիվ։ Ինչ արժի Հայաստանում փոխել, գործարանները ինչ գծեր պետք է փոխեն իրենց մեջ, բնավորության կամ ինչ գիտելիք կիրառեն, որպեսզի մենք բոլորս լինենք ավելի արդյունավետ։ Ինչ ես նկատի այդ տարբերությունների մեջ։ Դեսեք, մենք մեր գարկախոսը դրել ենք դարբերվիր, այս 2007 թվականին, որ մեր բրենդը հիմնեցինք, դարբերվիր ինչու, որով ես որ թրսից եկող ավելի կնկատի Հայաստանում ինչ ինչ կան, չնայած թերություններ, բայց կարող է խոչընդոտներ, որոնք բիզնեսի մեջ խանգարում են։ Ես զգացի, որ շատ ավանդույթներ կամ քաղաքապարներ չփոխելու ցանկություն կա մարդկանց մեջ։ Ինչ ասում ես, ասում են, չէ, այսպես չի եղել։ Այդ ինձ խանգարում է, ես սկսեցի, որ ինչու չի եղել, բայց ինչ կխանգարի, որ լինի, օրինակ։
Զգացի, որ մի քիչ ավելի նախքին սերունդի մեջ ավելի արքայա, որ ինքը գաղապարված է ու չես կարողանում ջարդես այդ տաբուն կամ ստերեոտիպը, չես կարողանում հանես մարդկանց մեջից։ Մեր դարբերվելու գաղապարը օրինակ ստեղծվեց շատ հեշտ ինչ-որ բանից։ Երբ որ սալիկ էինք ստեղծում մենք առաջին օրերին, այդ միած սալիկը, որ ամեն կորձարան պետք է ունենա, այդ սալիկը ասեցինք, հա, լոգոն ես տունում վրեն կամ ինչ-որ մի բան ես գրում, գատնային է, սև է և այլն, ասեցինք, ինչու մի բան չգրենք, որ մարդիկ ուրախանան, ենթադրենք աշխարհի լավագույն մայրիկը, աշխարհի լավագույն հայրիկը, որ գնում է դուն ուրախացնի թե մայրիկին, թե էլ շոկոլադը ուտվի, այդ դժվար բան չգա, դպակրության մեջ նույն ձախսնա, դու էլ մի բան տիր այդ գործի մեջ, ավելացրու արժեքը, որ մարդիկ քեզ նկատեն։ Այդ է ճիշտ մոտեցումը, որը Հայաստանում տեսնում որ բացակայում է, ուզում եմ մարդկանց մեջ ձնվի այդ գաղափարը, որ ինչու չէ, ես էլ այսինչ բան անեմ, այդ գաղափարը պետք է ձնվի։ Տեսել, որոնք ինչ-որ չափի խոչընդոտներ են, բայց որ պետք է հաշվի առնեն մեր հայրենակիցները, ովքեր ուզում են վերադառնան Հայաստան։ Մի քանի բան կա, որ ճիշտ է, թրական մտածելը, այսինքն ամեն ինչի ժխտական պատասխան չդալը, այդ ամենակարևորն է, որովհետև սկսում են այդտեղ ամեն ինչին հորետեսությամբ նայել։ Ունայ ես շատ եմ խանգարվում հայարվարի բարից, որը չպետք է լինի մեր բարարաններում, ինչա նշանակում հայավարի, որ ասի առաջին անգամ ես լսեցի, նեղացա, որ ինչու եք հայավարի, ինչու հայ եք բարօրինակ օգտագործում հայավարի բանին, որը նշանակում է, որ մի բան ոչ կդարյալա, չեմ սիրում դենց բաներ, օրինակ իսկապես մեր ինքնասիրության, մեր հայրենասիրության մեջ չպիտի լինի այդ հայավարի բան, ուրիշ բար թողանեմ, բայց ոչ հայ բարը օգտագործելով։ Այդ մի թերությունները մեկն է, որ բոլորի հետ որ խոսում ես, միանգամից նեգատիվ է պատասխանը, չգիտեմ որտեղից է, սովետից է կամ ինչից է, նույնիսկ ես խանգարվում եմ, որ մենք հարցնում ես, ոնց ես, ասում ես ոչինչ։ Պատկերացեք, թարգման ես ոչինչ բառը դարբեր լեզուներով, անգլերենով առնվազն nothing, ինչ է նշանակում ոչինչ, չկա դենց բան, պիտի ասես կամ լավ եմ, կամ ավելի լավ եմ, կամ Փառք Աստծո, ինչ որ մի բան պիտի ասես, որ փոխվի այս նեգատիվ աուրան։ Այս իմ համար մի քիչ բան էր, խանգարող էր, նաև սպասարման ոլորտ, եթե նայենք գործի հետ կապված, ուր մտնում ես ու աշխատողը կամ ընդհանուր կամ դերը շատ հավեսով չի անում իր գործը, կամ ընդամենը քեզ պատասխանելու համար է պատասխանում, այդ գործը առաջ չի գնում։ Մարդիկ այդքան հեշտ բան, որ գործդ առաջ տանի սպասարկում կոչված բառը, չի կա դրանից հեշտ բան, որ լավ սպասարկի առավոտվանից մինչև երեկո, ով գալիս է իր հարցերուն ժպիտով պատասխանի, ու նաև գործդ ինչքան առաջ կգնա։ Ես բացատրում եմ մարդկանց, որ դենց է Եվրոպա, Ամերիկա, որ բոլորդ հիանում եք, դենց է սպասարկումն է իրենց առաջ տանում։ Ու նաև ժամատրության հարցը, այդ պայմանված երևի գենետիկայա, որովհետև սփյուռքում էլ հայերը դենց են, ինչ թատրոնը կամ միջոցառումը անպայման ուշացումով է հայը գալիս։ Այդ ժամատրության բահը շատ կարևոր է, որովհետև ժամատրությունը քեզ հարկանք է ձեռք բերում, եթե ճիշտ ժամատրության գալիս ես, մեկ Եվրոպայում դենց էր, որտեղ որ էի, եթե ուշանում ես, քեզ արդեն այլ աչքով են նայում, որովհետև դու իմ ժամանակն ես կորցնում, ու չենք կարողանում ստեղ այդ ժամատրության հարցը ճիշտ ձևով ուղղել։ Ես մի քանի բաներ ունեմ, որ ես միշտ փորձում եմ գողքիններից, հատկապես իմ ընտանիքի, իմ երեխեքին բացատրեմ, որ սրանք շատ կարևոր բաներ են, թրական մտածել, ժամատրությունը հարգել և սպասարկումը, ինչ անում ես, լավ սպասարկի, թե գուստ մի բան եմ խնդրում քեզանից, ճիշտ ձևով արա, մի քիչ ավել արա, որ ես ուրախանամ։ Այդ մտնոլորտը ստեղծելը թրական հեշտ է, բայց Հայաստանում դժվարանում է։ Իրան ջան, գործերին նորանոր հաջողություններ եմ մաղթում, բոլոր նոր նախաձեռնություններին նման հաջողություններ, ինչպես որ Christmas Market-ի պարագայում, և շնորհակալություն ձեր շոկոլադի համար։ Շնորհակալ եմ։